Այլևս անհայտ պայմաններում ադրբեջանցիներ են եկել Ամասիա։ Համացանցում տարածված կադրերում երևում է, թե ինչպես են նրանք հավանաբար ռուսերենով խոսում հայ բարեկների։ Ասում անհայտ պայմաններում ադրբեջանցիներ են եկել Ամասիա, Ժորժ ջան, անհայտ պայմաններում չեն եկել։ Անդադար մենք կանխատեսել ենք, ես բացատրեմ, որ ադրբեջանցիները գալու են։ Այս իշխանությունը վարում է քաղաքականություն, արդյունքում ադրբեջանցիները գալու են։ Հիմա ադրբեջանցիներն եկել են, ասում են անհայտ պայմաններում ադրբեջանցիները անհայտ պայմաններում չեն եկել, Ժորժ ջան, բերել եք դուք եք բերել, հիմա շարունակենք։ Մյուս տեսանյութում էլ ադրբեջանցի տղամարդը դիմում է իր հայրենակիցներին, ասելով մեջբերում. Ողջույններ Ամասիայի հենց կենտրոնից կարոտած նայում ենք մեր բնակավայրերին։ Գիտեմ, որ հիմա բոլորի սիրտն էլ այստեղ է։ Աստված տա ամեն ինչ լավանա, որ վերադառնանք մեր հայրական օջախները։ Ադրբեջանցին տեսանյութում նաև վերհիշում է Ամասիայի խորհրդային տարիների տեսքը, մատնանշելով, թե որտեղ են գտնվել Լենինի արձանը, քարե Աստված տա ամեն ինչ լավանա, որ մենք կարողանանք վերադառնալ մեր բնակավայրերը։ Ինչի մասին է խոսքը գնում, Ժորժ ջան։ Աստված տա ամեն ինչ լավանա, ինչ նկատի ունի։ Որ Աստված տա հունիսի 7-ին այս իշխանությունը նորից վերընտրվի, որ իրանք կարողանան գալ։ Ես կանխատեսել եմ, մանրամասն ներկայացրել եմ, շուրջ 2 տարի է հիմնավորումներ եմ ներկայացնում, որ Ալիևի որևէ ասած բան չի եղել, որ չլինի։ Ինչու որտեղ մեր իշխանությունները դրա դիմաց որևէ դիմադրողական որևէ դիմակայունություն, որևէ գործ չեն անում, որ դա տեղի չունենա, անում են ընդհակառակ, որ Ալիևն ինչ ասել է, հենց տենց լինի։ Խոսքը գնում է թե թրիփով անցման մասին, որ որևէ հայ այնտեղ չի լինելու, խոսքը գնում է այն մասին, որ ադրբեջանցիները խաղաղ իրենց մեքենաներով գալու են Հայաստան եւ այստեղ բնակվելու են, հենց արդեն եկել են ու ինչ որ լրագրողը, որ այս նյութը համացանցը ցնցել է, այս դրա համար եմ արձագանքում։ Ամբողջ համացանցում կա ու անհայտ պայմաններում ադրբեջանցիներն եկել են, անհայտ պայմաններում չեն եկել։ Այս կառավարության վարած քաղաքականության պայմաններում են եկել, Ժողովուրդ ջան։ Չի եղել բան, որ կանխատեսեմ, ասեմ, սենց է լինել ու հենց տենց չլինի։ Հիմա ի՞նչ է պետք անել, ես տեսանք թե կդնենք, այստեղ էլ կլինի։ Պետք է հունիսի 7-ին փոխել այս իշխանությունը։ Ով կարա դրա դեմն առնի։ Մենք, որտեղ մենք սա կանխատեսել ենք, մենք գիտենք, մենք սա դիվանագիտական բոլոր նրբերանգները գիտենք եւ մեխանիզմները։ Մնացածներն ով ինչ խոսում է, սա անողը չի։ Անողը չեն։ Հետեւաբար ես կոչ եմ անում հունիսի 7-ին գնալ քվեարկել մեր օգտին, որպեսզի կարողանան կանխել ադրբեջանցիների վերադարձը։ Որ վերադարձան, այստեղ հայաստանցիներն են Հայաստանը լքելու, ադրբեջանցիները սիրում են այստեղ բնակվել։ Ես կատակ չեմ անում, սա շատ լուրջ եմ ասում, մտածեք այս մասին եւ տարածեք այս տեսանյութը։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։